Մենք ուղի եթերում ենք իմ հյուրն է Արմեն Գրիգորյանը, ես արդեն ժպտում եմ, որտեպ Բարոմ գրիգը գրիչ թե չկա, պետ ամդեմ գրիչը ստամ Բարեմ ճորմյատ գրիչտը Եսօր ուրախ եթեր ալնելուս գուշ հաստում եմ Որտեմ նայք, ես հաստատ գիտեմ, ինձ էլի բերելիք ես ընտրություններից խոսամ Լիգրան Քոչարյանից հետո, ես ինչ Քանի գլխանի եմ ես ընտրություններից խոսում, թվերով, անուն, ազգանունով, ով ում ա, քվեարկե, ընչի ա, քվեարկե, ոնց հեղա, որ սենց հեղա, էդ տղե, սա ասեց, հմի, ես ինչ ասեմ, ես լրիվ ուրիշ մա, նայք, այսօր հենց ենես չեմ հակնում ես հենց, ասեմ շալվարս են ասեմ գույ Դրա համար եմ ես բանակը, ասեմ այսօր սաղ սև եմ հակնված, բացի սառոշկիցս, սառոշկիս գալուբոյ եմ, այդ սաղ նշանակություն ունի, սև հակնվել եմ երեկվա ընտրություններից հետո, քանի որ նու պաստորեն մեծ մասում Հայաստանում կպն մեռավ, օղորն է իրանց, դրա համար սև եմ հակնվել, սուքա իմ մոտ, կպեական այդ բանը, կրվելու վերաբերյալ Չէ, ես ընդեղ ճիշտ վերնագիր եմ դրել, Մայրամջան չպոխես, գալուբոյ սարոշկ են, էտ էլ բանան, որտև ով մերավ, գալուբոյները, համին նայք, այսօր ով ա կպայի կողկը, ամենա կպայի կարկարուն դեմքերից, որ ես վերջի տաս օրը, հա, բանա, հա, լրատվականով Ոնց էր հոգտեմբերյան է անունը, արմավիր, հա, արմավիրում միատ բանկա, չէ էլի տենց, Հոման բաղդասերյանի պես գալուբոյ գյադակա, որ ավջից է, հեղաշ կլնի, էլ են, ինչ պտելնի, դրանց բան չի նում, մակսիմում պտի սպիտ հիվանդացած բան գյատ են, էլի, սարոշկից գույնի, են դաժը կանայք, որ բանը, մեն տատիկը չէ, որ ասեց, ասկմամ ավելի լավագան թորներիս մորդեն, բայց Նիկոլը մնա, ուզում եմ հարստամ, իսկ թորների թարցրել ես, ինչ որը հայրենում ինքը սխալ է անկալվում, որտև սխալ են արտասանում, ռուսերենում գրական բարկա, պեդերաստ, որը նշանակում է հոմոսեքսուալիստ, հիմա, այդ կինը պեդերաստը, չնայաց եմ իրա տարիքին և սերին, որով հետև, եթե կզանգի, որ դեր պատվերը կատարվել, բայց որ ասում ես այդ պեդերաստ, գան թորներից մորդ են, թորներից հարցրել ես, այդ երեխեքի խես մորդում, դույս հիմա նայք, ով ա պաշպանում Նիկոլին, բայց այդ է չի բանը հետաքրքիրը, նու են Եմ որ ասում էր գերիները մեր մոտ շատ բանը, շատ լավ են ապրում, ինչ է եղ է որ, ընդվորում, ով ասում էդ բանը, էդ աղջիկը ու ալեն Սիմոնյանը, են բանը ծիգրիցա հակած էդ բանը, 40-անց, բանը, Նիկոլի, ես որոշեցի կոմպլիմենտ անեմ, քանի որ դաստիրակված ջենտլմեն եմ, եմ որ ասում եմ որ, 60-անց, Ասնվես տարեկան են աղջիկը, են բալը, ծիգրիցը հակնված, են որ ասմ են, ոչ ոչ ասես ասմ են, Նիկոլը մեր չգիտեմ ինչնա, Նիկոլի չգիտեմ ինչը պաչենք, որ շուշին բան ադելբեջանական կաղաքը, այդ բոլորը, ես սարուշ� ուսմ է ասե ընգեր, նու ժամանակին, հա, ընգերական հարաբերություններով մարդիկ, որոնք որ իրանց ու իմ կյանքի մեծամասնություն, իսկ մենք արդեն տարիքով ենք էլ է ակին, իրանց լավ տղու տեղ էին դրել, հայրենասեր,
խելացի, կրթված, դաստիարակված, միջազգային անալիտիկա, էս, այն, то есть любой հարց տալիս էր, օրինակ ասում էր Ավստրալիայում ով անտրվելուս, ես չոտկի քեզ բացադրում եմ։ Անցան տարիներ, ամսի 18 թվականին։ Չորս ասեց տարիները, ողջույն ուրախ սկավորներին, բա երբ եք հարցանիք վերելու։ Դրա գլխին ուրեմն 94 տվին հարցանիք սարերում էր։ Ահա։ Մյուս տարի, սուտ խոսալ չլինի։ Ես 22 տվին չմնացել։ Ալնելույա իրանց բանը հայերեն դու ոնց է, պիրվե բրաչնե նոչն ալնելու։ Չէ, չէ, մեղրամիս այդ ռոմանտիկ բանը։ Այն առաջի սեռական ակտը, այդ ալնելույա մյուս տարի դրանց վերաբերյալ, նենց որ դիմաց եք, հիմա ուրախ սուկա, հետո ալնելույա սկավոր մեղրամիս իրանց համար։ Շատ կարևոր բան է մասը։ Մի խումբ ընկերներ ունեմ, որ ժամանակին տո էլ ռայկումի քարտուղարեն էլ, էլ դեպուտատ, էլ օլիգա, ինչ ասես եղել են, մի խելացի, մի մարտամոտ, մի ժպտեր ես, մի հայրեն ասել, ու հիմա փաստորեն մի շարքում են, այս սաղի հետ, ու որ ասեց, ես պեդերաստների հետ, ու իրանք, Նիկոլի կողքը լրված է։ Ես էտ այսօր առավոտ հասկացա։ Ամեն կողմությամբ չեն ձեր, ինչ որ չէ, չէ, իրանք զբաղվում են։ Չէ, որ հարցնում ես, ասենք ասում ես։ Բասի հերթով։ Հերթով։ Այսօր, նայ, այս վիդեոյի անունն է։ Լավ։ Հայ եթիմների 50 նրբ երանգը։ Տեսնա իրանք մի գույնի, ու չէ, դու սովորում ես սև ու սպիտակ կյանք։ Կյանքը սև ու սպիտակ չի։ Եթիմությունը շատ բազմաշերտ է, ոնց որ LGBT-ի դրոշը։ Ոչ տարբեր գույներ ունի, այդ եթիմները շատ բազմաշերտ են։ Հիմա նայեք, այս ամենայն վառ շերտն է։ Ես մի բանի վրա չեմ, մի բանի վրա եմ զարմանում, որ երկա կյանք ապրես, 60 տարուց ի վեր։ Հա, 60-ից ավելի։ Իմացավ մասը։ Մի հոգի չեն, է։ Դե, քիչ պատա, մի։ Ես 60 տարուց ավել կյանք ապրես, այն մարդ, քեզ հարգել, անուն հայրանունով դիմեմ, որ այսօր Ալնես մի քմի մեջ դու ու Ռոման Բաղդասարյանը, դու ու Չորկա Նազոն, դու ու Պուպուլիկ Ռոմանոսը, որ այսիշ կյանք եք ապրել դուք տղեք։ Ապրում ներողություն։ Ապրել եմ ապրում։ Չէ, ես համար, ես ճիշտ ասեցի, ապրել, պարծավ։ Ընդվորում ես վերջերս մի հատ այդ ընդհանուր մենք իրանք ընդհանուր կրուգ ունենք, թաղմանը հանդիպել է, մենք մյուս ուշում ընկերոջ է, դե վաղուս չէ տես է տղեկին, դե պարզա, կելեղից հետո մի քիչ խոսացինք, իրանք է չեն շփվում արդեն հետները, ասի բա ոնց է, ասում է գիտես, իրանք բանը շրջապատ են փոխել, ասում է դե տենց ամը չլնի ասել, ասում է նորմալ մարդկանց հետ չեն շփվում։ Այդ բանը իմ մոտ եկավ է տեսարանը, որ այսօր ուրեմն մի շարքում են, ասենք Թորոսյան Արսենը, որին որ ինչ քֆուրներ էին տալիս էլ ասելու, չի, հիմա իրար կողք այս ենց, ոնց որ ես ու դու, իրար կողք նստած են ազգային ժողովում։ Այսիշ լավն եք դուք, լավ, սենց ասեմ, արժեքը տենց ոչ եմ լավ կյանք ապրել, պապաշում ու շոտու, լավ կյանք ապրել, էլի, Արժեր կյանքի վերջում այս աշչամ մխտրել։ Լավ։ Մեռա ասել եմ պրոդյուսերի հայացքումս, այդ մարդու կյանքը շատ ողորմելի կյանք է։ Դիցուկում ես նկատի ունեմ եւ կողքի շատ քիչ լավ կա։ Կյանքը կարելի վերև ներքև։ Չէ, բայց այդ վերև ներքևի մեջ չէ, դավաճան ողորմելի է։ Դավաճանություն չի եղել կյանքի մեջ։ Լավ, ամեն ողորմելի բան է եղել։ Չի զարմացած չէ։ Դե ես կարողա լավ նայեմ, ես ուրիշ ձևի գիտեի։ Հիմա անցանք մյուս երանգին։ Լավ, օքեյ։ Դու խելացի, մարդես, այն 18 տվին գիտեր, ինչ ալնելու, ես չեք չգիտեի։ Դե ես չգիտեի, բա մեռա մեռա։ Եթե կան, ես եթերում ասում եմ, ես չեմ գլուխ եմ գովում։ Չի հավատում, տեսնում եմ, ստացի ձեր եթերում չի հավատում։ Հիմա անցանք մյուս երանգին։ Դες պալյուբումը, բայց իրանք սա գալուբոյ գույնն է, պրոստ էս գալուբոյն է երանգներում։ 50 կոպեկանոցները, իրանց առնոտ են ձեպտերը, նու կոպեկ չի դրամ, այն։ Կոպեկ չի, կոպեկ։ Ես վերջերս ով էր կցե, էլի դրեցին, այս կոպեկ է, կոպեկ, լավ։
Եմ որ ասում արա դրիշ կապեշնի գյադա ես, այլ լրի մետ պատմություն։ Եվ 50 դրամով է գերը։ Ես ենց 50 դրամով խրողթ դեմքով։ Խրողթ։ Բրիչոմ ես ամի մեկ ես ես թապտաս, մենակ վրե մի 1000 դոլար բանկը, ջեբերը չէ, վրե, հա։ 50 դրամը, դու, այդ ինչ գժանոց վիդյո էր, ամոտ չէ չունենալ, ինչ-որ ամոտ է վերցնել։ Պետրոս Ղազարյան, Լալա Մնացականյան, լուլու, սերիալի բանը, բազմաչարչարտ է։ Երևան քաղաքի քաղաքապետ։ Ո՞վ է։ Հայկը Մարությամ։ Վախ աստվածի։ Վախ աստվածի։ Ուրեմն վազում էր կինոյում խոսքի օրը, ոչ մեծ, չգիտեմ իհարկե կոնկրետ գանավառները, բայց շատ էլի։ Հա, ամիսը 20000 դոլար մինիմում։ 50000, հա, մի էքամ։ Դե եթե որ վեկանես բնակարանները Պրագայում բազմապատկի, չեմ ցինում ուրիշ փողը հաշվել, բայց շատ մոտավորապես հա էլի, տես ավսեկան, մի մոտավորապես էլ կա։ 50 դրամ։ Բայց ասենց։ Ամոթ չէ չունենալ 50 դրամ։ Ամոթ է, ինչ անել, պահանջել այս 50 դրամը։ Հիմա ձեզ ուզում եմ ասել, ամոթ չէ լինել քաղաքապետ, ամոթ է լինել դավաճան վիժվածք, որ ձև եք անում, որ եռաբլուրը ձեզ չի վերաբերվում, ձև եք անում, որ Արցախի կորուստը չի եղել, ձև եք անում, որ ում քամագը պատելով, որ ման եք գալիս մինչև այս օրս, ինքը չի դավաճան է բանակը, իրա պատճառով չի 7000 դիակ պարկած մի սառը գետնի մեջ։ Այ հետ եք ձև անում, 50 կոպեկանոտ դիշով կեք, սաղըտ, սաղըտ այդ վիդյոյի մեջ, թե դուք չեք պարկած այդ գետնի մեջ դրամար, թե ձեր աղբերները չեն պարկած, թե դուք տիպը Արցախցի չեք, ձեր համար մեկա, մաքսիմում ըստից այդ ու նստում եք զվարտուցում սամալյոտ թռնում եք Պրագա, ինչ եք ձևանում, որ հալա դու մի տարի անցած ու եկեք մոռանաք, իսկ հիմա նայեք ինչ ավտոբուսը, մի ասել էի ուր կոխես այդ ավտոբուսները, սաղ, հերթով, իսկ այդ ավտոբուսներով կարան գնանք Եռաբլուր։ Ու այն մնացածները, այսօր խոսք է տվել, չջղայնան է, չի ստացվում, լավ, այդ 50 դրամանոց դիշով կեքը, ամոթ չունենալ 50 դրամ, դուք իհարկե շատ ավելի թանկ գնով, սաղ ինչ սրբություն պտի ունենա մարդ, հայը չէ, մարդը, ասեք հայրենիք, հայրենակիցի զոհ, հա, այդ սաղ ծախեցիք, 50 դրամով չէ, կասկացում եմ, որ շատ ավելի թանկ ծախեցիք, այդ հետաքրքիրը, առանց հետ է ձեզ արդեն նիարել է պետք, այդքան ոնց եք զղտկվելու, թե կարծում եք այս իշխանապողությունը որ եղավ, ասելու եք ես ինձ պրոֆեսիոնալ, ասենք լրատվական պարտականություններ է կտրում, չէ, ընկեր, դուք բոլորը օգնել եք այս երկիրը ծախվի, ձեզնից ոմանք մինչև հիմա ակտիվ օգնում են այս երկիրը ծախելու։ Դուք որ մեռնեք, ձեր երեխեքը ամաչելու են այդ ազգանունը ու ձեր նկարը, ձեր շիրիմի վրա տպեն, որ գնացող, գալացող չթքի վրեն։ Դուք որ այս իշխանապողություն որ եղա, ձեր երեխեքը 16 տարեկան դառնան, փոխելու են իրանց ազգանունները։ Այդ էլ ասեմ եմ, իսկ տենց իմանակ։ Մարդ իր կյանքը, նա ինչն է պրոբլեմը, իր կյանքը ոչ թե մի տարի պետք է լավ ապրի, մնացածը ոչ չէ, պետք է մինչև վերջ կարանաս լավ ապրես։ Ընես պետք է ապրես, որ վերջում ասենք դու ու պոպուլիկը չլնեք մի բանի մեջ, էլ կամ դու ու Ռոմանոս Բաղդասարյանը մի թմի մեջ չլնեք, այդ տես պետք է կարանաս ապրես, հասկանում եմ դժվարը, դժվարը, բայց դե մի կյանքը դես շոր է շտ։ Այդ երանգներից մեկը, մյուս երանգը։ 7 երանգ ենք այսօր բացում։ Բավշե թե 50-ը։ 50-ը։ Հա, դե այդքան 50-ը չեմ կարողանա, հիմնականում եմ էլ ասում։ Բոլորը այսօր ուրախանում են, երեք գիշերվանից,
ես ճիշտ ասած այս թվերը որ սկսեցի նայել, կարող է բանը դեպրեսիա մոտս, բայց ուրախություն չտեսա։ Լավ, հա, հասկացան 21 ընտրատարածքում կրել են, հա, բանը ոչ քփեականները, բայց 15-ում տկրել են։ 15 ընտրություններում մի տարի անց է տեղամասերում քփն կրել է էլի։ То есть ձեր երեխեքին տարան մսաղած, սարքին դիակ, կողքին փոսը։ Մի մասը դեռ ցելաֆոնների մեջ է նա։ Մի մասը, հա, հələ մինչև վերջ է։ Երեխա դեռ մնում է։ Այդպես թիվ մի ասի, կանջելը ես կարծում եմ որ հա շատ է, դեթելը պասի։ Ահա։ Հետո ծնողների վրա ասես 20,000 դոլար շպրտեցին, ես կասկացում եմ որ թուրքական ու ամսական տես մի 600 դոլար էլի գցում եմ բրեկները։ 300 չի։ Նո, ես 300, ի՞նչ տարբերություն, լավ։ Իպի 600 դոլար շպրտում եմ բրեկները, դուք է Նիկոլեկ չէ գողում։ Արցախը տվեց, հիմի Սյունիքն ա տալու։ Անտվորում նայք, որ Սյունիքն ա տալու, ես այստեղ առաջ անգամ ասել եմ դեկտեմբեր ամսին, ուղիղ մի տարի առաջ, շատ լավ հիշում եմ, որ ասես Սյունիքն ա տալու, սաղ սենց վրես նայք սեն գիժ է այսի, ընկեր տալիս ա արդեն, այդ լսել եք ես վերջերս այդ զորքերը հետ քաշել, բա մեր շուխուրկցին լտենան ինչ ռեակցիա, սաղ զորքերը հանելու է, ալիևը որտեր Սյունիքը ուզել ա, այդ է եղել, ինքը պայմանավորվել է այդ, Սյունիքցիներ, մենակ Գորիսում Արուշը կրեց, այն մնացածը հա ձև են կանում Մեղրիում, բան ինչ-որ կպն պարտվեց, ում պարտվեց Մեղրիում կպն, Արամ Սարգսյանի, լուրջը չեսն է թե կպ ընտրի, խիտ Արամ Սարգսյան ընտրում, յանամ ինչ, այդ երրորդ շերտը, ես սաղ տարի դեմ եմ եղել, որ ասում եք չէ, իրանց պետք է կրթել, դաստիարակել, իրանց մի ասա ժեղ, որ ինչ ժեղ, ետի մեն այդ մարդիկ, ում եք ուզում կրթեք, ում, այն բաբոյի, որ ասում է թորներից մորթ է, ում եք ուզում կրթեք, լավ, այդ բաբոյին ինքը են առաջի շարքում էր, այս երրորդ շարքում գիտեք ով է, բացադրեմ, սես որ նայում ես որոնցի նորմալ մարդ է ասեք, բա միջին տարիքի, բա մայրը, երեխա ունի, ամեն օր հայ չոր վազվզում է խանոր, ճաշա է փոմբան, որ ասում են դե բանը, մարդը իր գունը տունա գա, մարդն են ես ռաբատյակը, էլի, իր գունը տունա գալիս ասում է լսա կնիկ, ասում է ինի մեր են բաջանաղի հորողպոր տղու քերու սանիկը, ասես պտի սրան ընդրենք, պտի իրար հետ գնանք ընտրության, կդի կդ պարզ ասում է այ մարդ հետ ընտրություն, ես ժամանակությունը չէ ասում է խնդրելը, իսկի չի խորանում, ով է այդ ում անունն են տվել, չի խորանում ում կուսակցությունից, իսկ ինքը ասեն քփեականը, նիկոլականը, բայց իր այս կնգը համար ու այս մարդու համար մեկ է, որտեղ խնդրել այդ իմ ընտրությունները ո՞նց ալնում, այդ հորողպոր տղու բաջանալի սանիկի չգիտեմ ինչը, չէ խորանում, ընդ որում այդ ընտանիքում կամ իրանց ասենք մոտիկի, հա ասենք աղբոր երեխին կարող է մահացած լինի այդ պատերազմին, իրանք չեն խորանում, իրանք քաղաքականությունից չեն հասկանում, իրանք գնում են ձեն են տալիս այդ իրանց երեխուն սպանողին, դրա համար կներեք էլի ինչի վրա եք ուրախանում, որ Աբովյան քաղաքում 8000 հոգի պուպուլին ընտրե, կամա պուպուլը ընտրե, դրա վրա եք ուրախանում, Մասիսում հա բոյնյա է եղել, մսաղաց է եղել, որտեղ առավոտվանից ինչքան թուրքական ամոնք է այս երկրում, էլ էլ կարմիր գլխակ, չգիտեմ, սև գլխակ, ռոզովի գլխակ, ինչքան է թուրքական ամոնք է, սաղելի լծվելի Մասիս, ընտրությունները չի սկսում, հիմնական թեխնացոյի աղբորը ձերբակալում տանում են, լավ, այդ դրանք թուրք են, այդ որ այդ կարմիր բերիտավորները թուրքական սպեցնազից ոչ մի բանով չեն տարբերվում, համենայն դեպս իրանց վարքով, եթե շուտ եմ ասեմ,
Այդ որ վարշ հայրեն են խոսում, այդ դրա վրա ուշադրություն մի դարձրեք։ Պատերազմի ժամանակ լիքը թուրքական սպեցնաս, վարշ հայկական ֆորմով հայրեն խոսում էր, բերում երեխեքին Գյուլում էր։ Սրանք էլ են, այդ նույն բանն են։ Դրանք թուրք են։ Ես զարմանում եմ, ասենք, ոստիկանների, օպերների վրա, որոնց մեջ կստաց լիքը շատ նորմալ տղեկան, տղեկ դուք ինչ եք անում։ Դուք լավ ինչի վրա ենք ուրախանում, որ այդ օպերները գնում ատենց բանի մեջ մասնակցում են, հետո իրիգունը, հա, ամաչելով, ես համոզված եմ, տուն են գալիս ու ընեց են անում, որ հանկարծ տնեցիկ չի մանան, ինքը ինչով էր զբաղված։ Ու դաժե այդ պայմաններում, ասենք, Մասիսում գրումա Դավիթ Համբարձումյան։ Չէ, պրինցիպի ուրախալու, ուրախանալու բանը։ Ուրախանալու բանը որ կրելը, հա, օրինակ որտեղ հունիսի նման իրան ֆին փոյթ, հա, հունիսի 20-ին Սերսակսյանը ոնց ասի, տենց էլ անելու է, էլի հաղթում, այդպես է չհրաժարվեց։ Ես իմ միջալոց հարգում եմ դες մարդկանց, հա, ինքը չի փոխում իր կարծիքը։ Հա, լա, լա։ Բայց ես ուրախ եմ Դավիթ Համբարձումյանի համար եւ իր թիմի համար, որոնցից մի քանի հոգու անձամբ եմ ճանաչում, շատ զիլ տղեկ են։ Կրված բան, ընդեղ իմիջալուց երեք հատ գյուղ կա, դրախտի գյուղ օրնակ, որտեղ այդ մարդիկ, այդ իրեք գյուղում երբեք Նիկոլը չի կրել, սենց ասեմ, երբեք, ու երբ որ սահմաններին կրակում են, այդ գյուղից են առաջ, առավոտ կրակում են, իրեք ժամ հետո իրանք կնդել, լրված են, ուր գնացիք, արա, նկարա, ընդեղ կրակել եմ, միացել կանք տետանք ինչ անում, այսպես տղեկ է։ Լա, այդ գյուղը, այդ իրեն գյուղը լավ հասկացանք, բայց եմ մնացածը ձեն են տվելի Նիկոլին, գիտեք ինչի, միջալուց, անձապ խոսակցություն եմ ունեցել, երկ հոգ էլ լավ չասեմ ուղում է, այդ ով որ ձեն ատվել, իրան մեկա, ով որ ձեն ատվել, մենակ թե իրան ու իրա բարեկամներին հանգարտ պաշտոնի չհանեն, չէ որ հարցնում ես սկ պաշտոնի ինչ, ասեն բան կարող ալնի, դբրոցում զավուչ, կամ գրադարանա վար, սի վարը ձեր է կարնում, սի դիչ տես պաշտոնը, հա, ինչ է կանելու այդ պաշտոնը, ձեր այդ գերեզման եք տանելու, ձեր կարծիքով կմորացվի, որ դուք մարդասպանին ձեն եք տվել, դավաճանին ու մարդասպանին, լավ, Տոյս դուք որ բտեին ձեն եք տալիս, ձեր կարծիքով դուք բտը չեք դառնում, չու է սխալում եք, բտեին ձեն տվողը բտե է, գալուբոյա, պեդերաստ, չկա ուրիշ ձև, ու մի բացադրեք, որ մենք քաղաքականությունով չենք զբաղվում, մենք ոչ թե Նիկոլն ենք ձեն տվել, այլ ես ասենք մեր այդ հորողբոր բանը, դա թքածում եմ, դուք կուսակության ներկայացուցիչին եք ձեն տալիս, այն կուսակության, որը որ դավաճանաբար սպանել է մոտ 7000 հոգի մարդ, վաճառել է Արցախը ու հիմա վաճառում է հայաթափումը Սյունիքը։ Մի տարի առաջ ոչ ձեզնից ոչ շոգ չեն հավատում, որ թուրքերը գալու են մտնեն Հայաստան, մի տարի առաջ ասել եմ Սյունիքը տալիս են, այսօր սկսել եք արդեն հասկանալ, որ Սյունիքը տալիս են, չէ՞։ Հիմա ուզում եք մի հատ է զարմանակ, ու Արտեմիսի մի մասն է տալու, Տավուշն է տալու, Սյունիքը տենակ, կարա լրիվ հանձնի, թե չէ, խնդիրը դրած է լրիվ հանձնի, տենակ կարա հանձնի, թե չէ, Սյունեցին էլ շատ բանա կախված, դրա համար այդ եթիմները այս տղեկին սաղին նստացրել են, ու ձերբակալեցին Աշոտ Մինասյանին, Աշոտ Մինասյանին ամենահայտնի ջոկատի հրամանատարին, որը որ ինչքան պատերազմ եղել մասնակցել է, ինչքան պատերազմ եղել, Աշոտ Մինասյանը մասնակցել է։ Ես երեք օր առաջ էլ ասեց, մենք ջոկատներով գնալու ենք Տեր կանգնի պահենք եւ իր կամավորական ջոկատներ գիտի, այդ օրերին զանգում են իրենք, ինչ անենք, ոնց անենք, այսինքն ինքը պիտի էլի մոբիլիզացիա։ Գիտեմ, իրա ձերբակալելուց մի օր առաջ ես եմ հանդիպել Աշոտ Մինասյանի հետ, ակի խոսեցինք այդ իրավիճակից, բան եւ այլն, ինքը շատ ընկճված էր, գիտեք ինչով, որ Հայաստանում այսքան եթիմ կա, ինքը ընկճված էր նրանից, որ առաջի Արցախյան պատերազմի ժամանակ ինքը կորցրեց եղբորը, եղբայրը կյանքը տվեց
այդ հողի համար քառորյա պատերազմի ժամանակ ինքը մասնակցել է 44 օրվա պատերազմի ժամանակ ինքը մասնակցել է իր երկու տղաների հետ միջալյուս տղաներն եկան ցանոթացա այդ ճիշտ է այդ պատմությունը որ տարոնը շրջափակման մեջ է ասել են շրջափակման մեջ ասել է ես ուրիշ խնդիր ունեմ լուծելու Ենես չէ արել, որ ջոկատը հանել է, բան սա խնդիրները թողել է միան, գնացել է տղում փրկելու։ Թու տղեկը ողջ է մնացել։ Իմիջալով սիսական ջոկատը իհարկե զող տվել է, բայց համեմատաբար քիչ։ Իմիջալով ասեմ, սիսական ջոկատից ոչ ոք չի փախե։ Ոչ ոք չի փախե։ Եվ համեմատաբար քիչ զոհ է տվել ու Ֆիզուլին պահել է մինչև վերջ, մինչև հրաման։ Էդ էլ ասեմ իմանաք, այս Աշոտ Մինասյանը, Աշոտ Երկաթը, ու ինչ են անում պիդարասները այսօր, ձերբակալում են Աշոտ Մինասյանին։ Դուս ինչի վրա եք ուրախանում, էդ իմ ընտրությունները էլի, մի քիչ բան անեմ, փչացնեմ ձեր ուրախությունը։ Որ այս ամեն ինչից հետո հլը գնում են ու բան են քայլարաստ են ընտրում։ Դուք պատկերացնում եք այս բնակչության հետ, լավ, սենց պապուկ եմ էլ ասում, այս բնակչության հետ, ո՞ղ պետություն պահես։ Անգրագետ են, դաստիրակված չեն, կրթված չեն, դե գիտեք մենք իրանց պի համոզեք, ուրեմն լսեք արա, ես իրանց հետ ոչ խոսալու ունեմ, ոչ համոզելու ունեմ, ոչ հորդորելու ունեմ, երկու բան, ռադները քաշեն, ռադները չքաշեն է, իրանց սիրած կամ վարչապետը, մի հատ էլի վեսա պատերազմեր առնելու, տանելու է իրանց ծնդեջարդի, ինչ ով որ սահմանա ծնդից կոխելու են կովիդի տակ սպանեն։ Գլոբանը առողջապահության այսպես ասած իրավաբանը։ Դե ինչի՞ կարա ասեմ, որ բանն ասեմ, որ նախարար։ Կուկու ջան, քանի օկի մարդ մեռավ։ Երբ ենք ասել դրա մասին, սեպտեմբերի վերջում, որ այս ալիքը նոր գալիս էր, ալիքը պրծավ, այս մեկը, այսը մի հատ ուրիշ ալիք է գալու։ Սեպտեմբերի վերջին ասենք, ասենց, եթե կազմակերպեք, այսպես ասենք, ձեր պայքարը, լիքը մարդ է մեռնելու, մեռավ, ասեցի, որ դուք ձեր ազգաբնակչությանը նայեք, ես իմ կողքիններին կպահեմ, ընդեմ մահ թուլ չեմ տա, հիմա ստեր ասաց, ռազրիշիցի դալաժից, իմ կողքիններից մարդ չի մահացել, իսկ դու կուկու ջան, Հանի հոգի մարդ սպանեցիր, Ազիշ ջան։ Եմ որ մայիսին մահացած տղեկին ցելոֆանի պակետի մեջ էիր պահում, էդ հլը միան, քանի հոգի մարդ սպանեցիր։ Հիմա ես մի ալիքը պրծավ, եսա գալու է մյուս ալիքը, մի երկու ամսից։ Էլի ասեմ, էդ ճոլկեն մնաց նախարար, Էլի մինիմում հարյուրներով մարդ է մահանալու։ Էլի ասեմ, էլ չեմ խոսալու այս թեմայով։ Ես անձամբ թկած ունեմ իմ կողքի բարեկամների բան ընկերություն ով կա, ես ըստեմ մահ թույլ չեմ տալու։ Իսկ դուք շարունակեք ոնց որ ուզում եք։ Էդ էլ եթիմների մի երանգ, տուպո եթիմների։ Նայք, սրանք ենքան տուպու են, դուս իրան գաղափարի չունեն, դուս այդքանը չեն հասկանում, պատերազմամ մեռավ, ահա, եթե սենց են ես, իրան պրոստը տուպու են, իսկ ըս Դարվինի, են սերունդը որը որ կենսունակ չի, իսկ տուպոյ մարդը կենսունակ չի, ինքը ոպշմտը կենսունակ չի, դրա համար մեռնում է, յա պատերազմից, յա կորոնավիրուսից, ու էդ էլի, ով են, եթիմները, Անենց որ պրինցիպի, եթե մենք Հայաստանով կարանայինք մի 100 տարի դիմանայինք, ստեսաղ եթիմները կմեռնեին, բայց վախենամ, դե իրանք առաջինն են մեռնում, էլ է, նայ, պատերազմի ժամանակ խիզախներ են մահանում, Մարիամ ջան, գրի, եթե 100 տարի դիմանանք, Հայաստանում եթիմները կմեռնեն, պրոստը չենք կարա, 100 տարի չունենք,
քիչ է մնացել։ Որտեղի չէ, քիչ է ասա։ Չէ, դե ասա էվոլյուցիա, նա յետիմները բազմանում են, չէ, ունենում են փոքր յետիմիկներ։ Այս գյոզալ երեխեքին իրանք այս յետիմները յետիմ են դաստիարակում։ Այս երեխեքը մեծանում, մեծանում, մեծ յետիմ են դառնում։ Հիմա Evoluția ne zbana, pati hasțăni cadri ele, ne vor asma cocat cadrvi, ai pati hasțăni dietimneri coca cadri. Pati evoluția ne încă danda, încă mișci has, ame mekin ce hasțăni coca cadri, deci, e tot drama mi haortari pe ca. Sau fi baba ea ne vor, v-am atât și alcool, tund gorții vrea ea, ima sau fi baba ea. Sau fi baba ea, șate, dacă știi, personaje, բայց ես կսպասեմ ոնց որ եմ մնացած գեներալներին, որ լինի լուրջ հետաքննություն, լուրջ, ոչ թե այսպես խոսակցությունները, լուրջ հետաքննությունը լինի իր դերը 44-օրյա պատերազմի մեջ, այդ ժամանակ հա խոսանք, լուրջ հետաքննություն, իմիջիալյոց ասեմ, միտեղ ինքը ճիշտ է, Լելե Թեփեն չի եղել, չի եղել այդպես, բան այդտեղ ինքը ճիշտ է ասում, չի եղել Աշոտիկի փրկում, բան այդ սա հավայի խոսքը։ Աշոտիկն է փրկել։ Ոնց։ Չգիտեիք։ Ուրեմն նայեք, Աշոտիկի հերը, Վիտոգի 25-35 մոտարապես 70 միլիոն մարդ փրկեց։ Այդ բանը, հանձնելով Արցախը, ինքը մոտ 70 միլիոն Սերսկում ապրող Սետրակ Բաղդասարյանի ջան։ Սաղին, սաղին ինքնա փրկի։ Այդ ես ու դե որտեղ նստած ենք, այդ ինքնա մեծ փրկի։ Ես ամեն օր աղոթում եմ դրա համար։ Ես էլ, հա։ Նիկոլո Չլներին չի կանելու, չգիտեմ։ Դոյս հերը սաղին փրկեց։ Դե Աշոտիկն է բանը, խնդ բան, համ ուրեմն գրադիս կրակում էր, համ ասում էր, խնդրում եմ ձեզ, ուրեմն համ կրակում, համ շուրա գալիս ասում, մի փախ, խնդրում եմ ձեզ, մի ոպելը կայնի, դեղ, դեղ շուրա գալ, խնդրում եմ ձեզ։ Հա, իմիջիալյոց Ջիշով կեք, այդ որ պատերազմի տարին, այդ մի քանի հատ բան կա, չէ՞, դեպուտատ կա, Ջիշով կեքը։ Այն եթե նրանք 50 դրամանոց Ջիշով կեքեն, սրանք սկի 50 դրամի չկան, գիտե՞ մի 5 լումայանոց Ջիշով կեքեն, այդ որ գրել էիք, Աշոտիկը խնդրում էր կրակելով բանին, փրկեց բոլորիս։ Ահա գիտեք մոռացել ենք, իմիջիալյոց դրանց մեջ մի հատ sense մորուքով հայրենասեր կա։ Այն որ պատերազմից հետո ձև արեց որ բանը, իրեն Չինաստանում պաշտոն են տվել, թռավ թռավ Չինաստան, մինչև միստ է լրված է։ Չեմ հիշում ես դրանց ազգանունը։ Մի հատ կարող է իմանա։ Հա՞։ Ասա Մարիամ ջան։ Աբրիս։ Մի մարդամոտ, մի ժպտերես, մի հայրենասեր։ Ես 18 թվին ինչով ինքը աչքի սնգավ։ Դուրս եկավ։ Հեսա կգնամ ստեից։ Ես գիտեմ, թե ստե մենակ նորմալ մարդիկ են գալիս։ Կապ չունի։ Ստեղելը մի հայլու առաջել էս էլի։ Բայց ես ինչի՞ առաջ։ Հայլու առաջ այդպես բան, դե այդ որ շփտել ես ասեցի։ Հա, 18 թվականին ես հիշում եմ իր ելույթը։ Մենք գյուղական համայնքները, իմ Հայաստան, իմ Տափաստան, խոսում են էսա նայեք ինչ են կանում։ Էսա նայեք գյուղերը սարքում ենք։ Բան, բան, քղզիե։ Հա։ Մոնտրիո ենք սարքում ամեն մի հայկական գյուղը, որտեղ ջազ փառատոն ալնելու կլոր տարի։ Պատերազմից հետո ծիխարյա դուս եկավ։ Հա, ասինք դուս եկավ, ասին չի չէ։ Ոչ թե ԿՓ-ից դուս եկավ, այլ պաշտոն են տվել Չինաստան։ Երկու ամիս հետո իմանում ենք, որ չի թռել։ Ինչի՞։ Հա, ուզում էր ասել։ Եթիմը։ Ասեմ, եթիմ ես դու բրատ։ Բացադրեմ քի ես եթիմ։ Այդ Աշոտիկի այդ բանը գրելուց հետո մի հատ չելար չխոսացիր։ Այդ որ հայկական գյուղերը Մոնտրիո էր սարքում։ Այս հայկական գյուղերը հիմի քո շեֆը, որի համագիտ սաղը դուս է եկել։ Հերթով հանձնում է մեր ոխեմի թշնամուն։ Դուրս ընդել Մոնտրիո չիլնելու, դա չիլնելու ջազ փառատոն։ Ընդելնելու է մաքսիմում ուղա մի փառատոն։ Ու դու այդ Աշոտիկի այդ բանը գրելուց հետո մի հատ ներողություն չխնդրեցիր, մի հատ ձեն չհանեցիր։ Ձեզ սաղի թվում է, որ մենք սաղ պետք է մոռանանք։ Երբեք չեմ մոռանա, երբեք։ Գիտես, չէ՞ Գրիգորյան, ես ամեն ինչ հիշում եմ, այն Հայկոյի նման, ամեն ինչ հիշում եմ։ Ավտոբուս Հայկոյի մասին է խոսքը, Գալուբոյի ավտոբուս, հա կստացի, նայ, այդ ավտոբուսները էլի Գալուբոյը, հա որ ասում են,
Սա Ռոմանոս Բաղդասարյանից բռնած, ավտոբուսներով վերջացրած, սա գալու են դրա։ Ասմա բանը սավպադինի, նի դումայո։ Պաստորեն, գլխավոր, գերագույն գլխավոր Մարդասպանի ու Դավաճանի կողքը, Դավաճան չի քթշնամի, իր կողքը մենակ գալուբոյներն են մնացել։ Ես գնամ, ինձ կներեք այսօր բանը։ Այն օրերը ընտրությունները ինձ ցույց տվեցին, երկու խոսք ավարտում ենք։ Այս ընտրությունները նույնպես ցույց տվեցին, որ որոշ մարդիկ Հայաստանում էլ չեն ուզում լինել պեդերաստ։ Այդքան բան։ Բայց այնպես չէ, որ լրիվ դրանց քոքը կդրվել այս երկրից։ Ուշքի են գալիս, դե ուշա իհարկե, ըստիս ուշա։ Ո, ես կներեք, ձեր նման չեմ ուրախանում, որտեվ ես ոչ միայն նայում եմ, թե ինչքան ձեր կտու ինչ են տվել, ես նայում եմ, ինչքան ձեր մինչև մի տվել են։ Արմավիր, իմ հին մայրաքաղաք, 20% գալիս է, չնայած մայ այդպես էլ եմ այդ արմավիրը, մի այսքան քաղաք է, էլի։ Բայց մեջից 20% գալիս է, այդ 20%-ից 94%-ը քվեարկում են Նիկոլ։ Այդ բացատրություն կա ինչ է։ Հա, եթե իմեն։ Ու՞ր չկա ուրիշ բացատրություն։ Այն գյուղալ հին մայրաքաղաքից փլատակներ է մնացել, կողքը եթե մնոց են սարքել։ Այդքան բան։ Էջմիածինը բոսուր քաղաք։ Ձերն աթիկը։ Ձինուլիկ, հա։ Ձինուլիկի միասը։ Ինչու՞։ Բայց։ Ձիննայինք։ Հա, երևի։ Եմ մեջներից գոնը մի քիչ սիրուն Ձինուլիկն է։ Սաղս գիտենք լուլունա, պարզվավ Ձինուլիկն է։ Լուլուն են 50 դրամից հետո, վսյո, ռազվոտ ձևի չէ ֆամիլիա, չի կարա էլի, մարդը 50 դրամանոց է։ Կոպեկանոց մենք որոշեցինք։ Կոպեկանոց, ներողություն, հա։ Բանը, Ձինուլիկը, տեսա, հալալա Ձինուլիկին գրեց։ Ասում են, Ձինուլիկը շատ բանա, հոգևոր դեմք է։ Ինչ եք ասում։ Հա։ Ինչ աուտո։ Դրա համար էջմի աուտոմայիկ է դա։ Սաղորը։ Դրա համար էջմի ձինցիկ իրանց հոգևոր առաջնորդ ընտրեցին Ձինուլիկին։ Գիտեք, ես կարծում եմ, որ քանի որ էջմիածինը մեր հոգևոր մայրաքաղաքն է, հա, այնտեղ շատ էսթետիկ մարդիկ են ապրում։ Ու էսթետիկայից ելնելով, մենակ իրանք ընտրեցին գեղեցիկ կին։ Ես գոնե ես կա, դուք քաղաքական, դե քանի որ իջմիածինցիները քաղաքականությունով չեն զբաղվում, ոնց որ եւ մնացածները, իրանք որոշեցին զբաղվել էսթետիկայով եւ էսթետիկ առումով, հա, օրինակ Ջիվան Աբրամյան, կրված տղա բան, բայց մորուքով բան տղա է, էլի, ու Ձինուլիկը։ Էմի ես է բարձը, Ջիվանը չէ, ընդդեմ կընտրի Ձինուլիկին, ասպա գոնե հաճելի է նայ։ Չէ, հիմի, բայց եթե ես լնեի գալուբոյ, ես իհարկե Ջիվանին կտրեի։ Բայց ըստ երևույթին, Էջմիածինում բոլորը գետերոսեքսուալ են, դրա համար ընտրեցին Ձինուլիկին։ Դա է բացատրություն է։ Թե չէ ուրիշ բացատրություն չունեմ։ Դեք այդ եթե ըստ ձեզ գեղեցիկա, այդ էլ չի փրկում։ Ժեխեք ասում, եթե իմ լինելու հաստատ Ձինուլիկ։ Չէ, չէ, հիմի ինչ, եթե իմը չի կարա գեղեցիկ լինի։ Հա, այս հավանականությունը մեկա դուք եք եթե։ Հա, բալուբոմո։ Դե հիմի կա գեղեցիկ, եթե կա։ Անչեմ անունը դրե մի փոխեք, եթիմության 50 նրբ երանգը։ Գեղեցկություն կա, կա բոլկոնա, կա էսթետիկ եթիմություն, բան, ի՞նչ ասես։ Ձինա, Ձինուլիկում Ձիանա չի, ամ Ձիանա։ Ձինուլիկը։ Ձիանա։ Ձինուլիկ։ Ձիանա։ Ձիանա, բայց եթիմ է։ Եթիմ գեղեցիկ է։ Նիկոլակա։ Եթե էսթետիկ էսթետիկ եթիմ էսթետիկ էսթետիկ եթիմ լինում է, այո, ապա լինում է, լինում է էսթետիկ եթիմը, ո՞նց է, հետեւի մեկը եթիմ է, էսթետիկանում մնաց, հա, դե որտեղ դուք եթիմությունից բան չեք հասկանում, իսկան տարի Հայաստանում եք ապրում, բան չեք ջոգի, այ մարդես, դես մեն տեղավոր եմ էսթետիկա եւ եթիմ, այ էտա սխալ ընդդիմության չեք հասկանում, այդ որ այդ եթիմության այդ 50 նրբ երանգները, այսպես գեղեցկությունը, մարդկային փդած հոգու գեղեցկությունը, այդ բուրմունքը չեք կարող հասկանալ, մեն ներվայնանում եք, պետք է հասկանաք։ Էի դիտի կրթություն գիտեք։ Հա, իրանց մասին չի, այդ միջալես դաժե մի փորձեք այդ ինչ-որ խոսալ, համոզել, բան, անիմաստ է։ Ով տենապ թիթակի երեսներին, այդքան բան։
Ես էս վերևի շերտին մի հատ եմ ասում, որ սատկեք ձեր երեխեքը փոխելու են ձեր իրանց ազգանունն ու ձեր ազգանունը։ Ձեզ համաչելու են գրել ձեր շիրմակարի ձեր անունը, որ գոնե բանը քարը չտան ջարդեն։ Այնպես որ ցանկանում եմ ձեզ ուրախ հետ ընտրական շրջան։ Այո, այո։ Կարելի է մի երեք օր սուկ պահել ԿՓ-ի բանը։ Ես սևով եք չոտ չտատելու։ Բայց այդ սկի մեջ սևի մեջ պտի անպայման գալուբոյ ինչ-որ սենց բանը մեջ էլ, ինչ-որ մի հատ գալուբոյ վկլատկա, որ իմանաք, որ ԿՓ-ականների մասին եք էլ այդ սուկը պահում, մի երեք օր կարելի է տենց սկավոր ուրախ-ուրախ դեպքով ֆրֆռալ։ Հա՞։ Ասում եմ, բայց ինքը լացում էր։ Լացել է, չոր գրառում է գրել, Զարեկ Ոստանջան ասում է լացել է։ Դու Զարեկ Ոստանջանն է որ գրել է, ուրեմն լացել է, ինքը սաղ գիտի։ Ինքը Նիկոլ Փաշտյանը լացելու։ Ինքը սաղ գիտի։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։ Իմ հյուր շատ աշխատում է սովորում։ Հա, հա, այսօր վրասում կմնեք։ Թե չէ մենք կարող ենք երկար զրուցել։ Ասում է կարճ լինի, լավն է։ Այո, շնորհակալություն։ Ցույց տես։ Շնորհակալություն, որ հետևում եք մեզ։